Gangnatsen kamaren meg meg ut i mats. Jesje ansialis stverne har gu. Umoten umeng meg meg ut kamats. Utesnama par naium meg meg ut. Zartele hokis nor gyanki hamar. Na, shaptum e inz karatsatsim dem. Teverne parzum hokis tirabar. Uzvart chachum. Ես քեզ կհաղթեմ։ Այսօր նշանավոր բանաստեղծ, քնարերգու և հասարակական քաղաքական գործիչ Վահան Տերյանի ծննդյան օրն է։ 136 տարի առաջ հոգևորական Սուքյաստեր Գրիգորյանի ընտանիքում ծնվեց Վահանը, ով դարձավ 23-րդ դարի հայ պոեզիայի բացառիկ դեմքերից։ Նա հեղաշրջեց գեղարվեստական մտածողությունը բերելով նոր աշխարհայացք, պատկերային համակարգ ու գրական լեզու նոր արվեստ։ Ջավախքի Գանձագյուղում այսօր գործում է Վահան Տերյանի տուն-թանգարանը։ Թանգարանի տնօրենը խոսում է տերյանական պոեզիայի առանձնահատկության մասին։ Քրիստոնյական պայծառ հոգին Տերյանի ամենամռայլ օրերին անգամ մշտապես ուղեկցել է նրան և միշտ կենսունակ և լավատես ու պայծառատես է պահել։ Իր վերջի կյանքի վերջին նամակներից մեկում այսպիսի շատ հատկանշական տող ունի, 19 թվի, այսինքն արդեն բոլշևիզմ, արդեն Ռուսաստանում այսպիսի ընդհանրապես նախկին ցարական Ռուսաստանի ամբողջ տարածքում խառնակություններ, վայրիվերումներ, գործանումներ, անկումներ և այլ, և այդ պահին այդ ժամանակ նա այսպիսի տողեր ունի իր նամակում ասում էր. Ես այս պահին ինձ այնպես պարզ ու պայծառ եմ զգում, ինչպես հավանաբար զգում էին իրենց առաջին քրիստոնյաները. Եվ հիմա պարզապես մենք պետք է Տերյանի ստեղծագործության, Տերյանի ժառանգության մեջ տեսնենք, խորթափանցենք այդ քրիստոնյական, այդ համամարտկայինի մեջ, որը մեզ ուղեկցում է և Վահաններ պետք է ուղեկցի, հատկապես, որ այժմ մենք բռնել ենք դեպի Եվրոատլանտյան քաղաքագործություն ճանապարհը։ 1885 թվականին այս տանը ծնվող Վահան Տերյանը, որի մանկությունն անցել է Գանձայի գեղատեսիլ բնության գրկում, խաղացել այս եկեղեցու բակում և օգնել հոգևորական հորը դպրություն արել։ Հետակայում պետք է դառնար հայ ազգի նշանավոր պոետ, որի տողերը մինչև այսօր և միշտ կապրեն որպես հայ գրականության անգին գոհարներ։ Կարող ենք ասել, որ Տերյանի բանաստեղծությունները, հոդվածները, նամակները այսօր էլ խիստ արդիական են և յուրաքանչյուրի սրտից կարծես բխած լինեն, հատկապես երիտասարդությանը, ինչպես ժամանակակիցները այն ժամանակ, երբ առաջին անգամ լույս տեսավ Տերյանի բանաստեղծությունները, 1908 թվականի մթնշաղի անուրջները, ասում էին, որ սիրահարների սրտակին նվերը միմյանց դարձել էր փոքրիկ մթնշաղի անուրջները և նրանք սիրո խոստովանություն էին գնում Տերյանի բանաստեղծություններով, եթե ուզում էին ներողություն խնդրել կրկին, գնում էին Տերյանի բանաստեղծություններով, այսինքն Տերյանը դարձել էր սիրահարների բարեխոս, այսպես ասենք, և այսօր էլ Տերյանը կրկին յուրաքանչյուրիս հետ է, որովհետև նրա բանաստեղծությունները խիստ արդիական են։ Ներկայացնում ենք Եղիշե Չարենցի տողերը Վահան Տերյանի հիշատակին։ Վահան Տերյան, ինչպես երգեմ հիշատակը քո, թող լուր փրվի հիմա իմ դեմ անլույս երեկո, սրտիս վրա իջնի թող մութ մի ամպի քուլա, քամին բերե թող մահվան բոտ ու անձրևը լա, և թող թափվեն շուրջս աշնան տերևներ դեղին, և զարդարեն Վահան Տերյան քո անցած ուղին, ու մշուշում տխուր երգով բյուրավոր զանգեր թող օրհներգեն թախիցը քո, իմ հեռու ընկեր։